Առաջիկայում որոշ ապրանքատեսակների գներ կրկին կբարձրանան։ Դա հիմնականում պայմանավորված է Հայաստանի մաքսային միության անդամակցությամբ։ Հայաստանի սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանի խոսքով թանկացումը հիմնականում վերաբերվելու է Եվրոպայից ներգրվող ապրանքներին, մասնավորապես հագուստին, ավտոմեքենաներին և սննդին։ Եվրոպականը կթանկանա, բայց չէ որ, որովհետև մենք, եթե մենք կլինենք ռուսական կամ SNG-ի այդ համակարգի մեջ, այսինքն մի հատ մաքս կլինի Եվրոպայի և մեր միջև։ Եվ կթանկանա, բայց չէ որ Ռուսաստան ասելով նաև Բելարուսիան, նաև մյուսները, հակոստին ինչ մի խնդիր է։ Նախորդ տարվա վիճակագրական տվյալների համաձայն Հայաստանի տնտեսության մեջ գրանցվել է 4.3% աճ, գները բարձրացել են 5.9%-ով, սակայն որոշ սննդատեսակների համար այս թանկացումը եղել է մինչև անգամ 14%։ Արմեն Պողոսյանը չի բացառում, որ այս տարի ևս գները կբարձրանան նույն տեմպով։ Սպառողների շահերի պաշտպանը գների բարձրացումը կապում է հիմնականում երկու գործոնի՝ ներքին շուկայում մրցակցության բացակայության և ոչ պատշաճ մթերման հետ։ Նրա խոսքով այս երկու հանգամանքներն արդեն իսկ բավարար են, որ ապրանքների գները պարբերաբար տատանվեն։ Մենք պարբերաբար լսում ենք, որ այսիս ձեռնարկությունները տուգանվեցին, իսկ մեր ձայնը մնում է օդում։ Օրինակ, մենք բազմիցս խոսել ենք շաքարավազի, հացի որակի մասին, և հիմա ես ուզում եմ ընդգծեմ, որակից մենք դժգոհ չենք, անկեղծ եմ ասում, խաբերության մասին է խոսքը, կա գնի նոմինալ գին և կրիմինալ գին, մենք կրիմինալ ենք տեսնում։ Արմեն Պողոսյանը համոզված է, որ Հայաստանը լինելով էներգագիր երկիր կարող է մեծ շուկայում իր տեղ ունենալ։ Մոլորակի վրա չկա մի պետություն, որ էլեկտրաէներգիայի ավելցուկ ունենա, սակայն Հայաստանում էլեկտրաէներգիան թանկանում է, որն էլ իր հերթին հետևանքներ է ունենում տարբեր ապրանքների գնագոյացման հարցում, ասում է Սպառողների միության նախագահը։ Այս թանկացումը հատկապես ազդել է այն գործարար կառույցների վրա, ովքեր ուղղակիորեն կապված են էլեկտրաէներգիայի հետ, մասնավորապես ցեմենտի արտադրությունը գրեթե ոչնչացման եզրին է, նկատում է Արմեն Պողոսյանը։